Բնականաբար ձեր այն արտահայտությունը, որ այս պահի դրությամբ պրակտիկորեն բիզնես չունեմ, հակասական մեկնաբանությունների առիթ է տվել։ Ի՞նչ է դա նշանակում, կբացատրեք, այսինքն մտադրություն ունեք։ Բացատրեմ։ 94-98 թվականներին բնակվել եմ Մոսկվայում։ Հենց առաջի հաջողությունների դեպքում ներդրումներ ենք արել ընտանիքով Հայաստանում։ 96 թվականին բոլորդ երևի թե տեղյակ եք, առաջի լավ, նոր վերանորոգված խանութը Ամիրան 12-ի հասցեով գտնվող Samsung ֆիրմային խանութն էր, որը մինչև վերջերս գործում էր։ Կինս նույնպես Ժողտնտեսության ինստիտուտն է ավարտել լավ գնահատականներով, տնտեսագետ է։ Ես ավելի շատ Մոսկվայի խնդիրներով էի զբաղվում, խանութի հիմնադրման մի խումբ մարդկանց հետ միասին։ Խանութը մինչև 2006 թվականի վերջը աշխատել է։ Այս տարիների ընթացքում բազմիցս եղել է 100 խոշոր հարկատուների ցանկում։ Վերջի տարիներին ինչ-որ խնդիրներ առաջացան, պրոբլեմներ առաջացան։ Այսօրվա դրությամբ Գյումրիում խանութ կար Samsung-ի, Մաշտոցի պողոտայի վրա կար խանութ, դրանք փակվել են, կարող եք այցելել, տեսնեք, խանութով միշտ զբաղվել է և ձևակերպված եղել է իմ տնտեսագետ կինը։ Շնորհակալություն։ Արդյունաբերության ոլորտում դուք ձեր որդին Մեր կոնկրետ կազմակերպության մասով ոչ։